Ամբողջովին ավելված վիճակում է։ Կենտրոնական ավտոկայանի վերահսկողության եւ ուղևորափոխադրումների բաժնի պետ Արտաշես Ջիլավյանն ավտոկայանում տեղի ունեցածը վանդալիզմ է որակում։ Ասում է, ապշած է շաբաթ օրը տեղի ունեցածով։ Մինչ ոստիկանության հետ հասել էին ավտոկայան, նախկինում տարածքն օգտագործած ընկերության ներկայացուցիչները հասցրել էին տարածքի մեծ մասը վնասել, այն դարձնելով անճանաչելի։ Որպես բարի կամքի դրսևորում ասել ենք, եկեք հանեք, ժամանակ ենք տվել։ Բայց հիմա կարակիքները նայեք, ասենք պատերի վիճակը եւ առհասարակ էլ ինչա կատարում ստեղ։ Ավտոկայանում այդ տարածքներն օգտագործվել են Բոգոմակ անվամբ հայտնի Ռուբեն Կոստանյանի պատկանող ընկերության կողմից։ Կենտրոնական ավտոկայանի վերահսկողության եւ ուղևորափոխադրումների բաժնի պետը պնդում է, բոլոր տարածքներն ապօրինի կերպով են օգտագործվել։ Այդ պատճառով իրենք տարածքը շահագործող ընկերությանը ժամանակ էին տվել լքելու համար։ Պայմանավորվածություն եղել է մեր իրավաբանը իրենց իրավաբանի հետ, որպեսզի իրենց գույքը հանեն, այսինքն իրենք նույնիսկ իրենց իրավաբանը պնդում էր, որ պետք է փոխհատուցում տակ, մենք դա ծախսեն կարեպան, մենք ասել ենք, որ որևէ փոխհատուցման մասին խոսք գնալ չի կարող առհասարակ։ Ի դեպ, մամուլում շրջանառվող լուրերի համաձայն Ռուբեն Կոստանյանի պատկանող ընկերությունը տարածքներն օգտագործել է որպես հյուրանոցային համարներ, թեպետ Ռուբեն Կոստանյանի ընկեր ներկայացող Արմեն Ավետյանն ավելի վաղ ազատության այդ զրույցում պնդել էր, սենյակներն օգտագործվել են որպես հանգստասենյակ վարորդների համար։ Բոլորը ապօրինի սա ծառայել է որպես հյուրանոց, ըստ իրենց մեկնաբանության վարորդների հանգստի սենյակ, բայց ըստ մեր տեղեկությունների սա հյուրանոց է ծառայել։ Բանվորները քանդել են նաև սենյակների պատերը, հեռացրել էլեկտրալարերը։ Արտաշես Ջիլավյանի խոսքով այն ամենը ինչ հնարավոր է եղել։ Փաստորեն դռներն են հանել տարածքի։ Դռները հանած է եղել, իրանք հիմա բերել են դռները հետ տեղադրել են։ Անգամ դռներն էին։ Անգամ դռները, անգամ նաև լուսամուտներն են ուզեցել հանել, որը որ մենք չենք թողել, քանի որ նախկինում լուսամուտները փայտյային էին եւ մեր հարցումների համաձայն այդ լուսամուտները այլևս վիճակի չեն ծառայել որպես լուսամուտ։ Վերահսկողության եւ ուղևորափոխադրումների բաժնի պետի վստահեցմամբ Բոգոմակ անվամբ հայտնի Ռուբեն Կոստանյանի պատկանող ընկերությունը էլեկտրականությունը ավտոկայանից է վերցրել կրկին ապօրինի։ Իրանք նույնպես լարերը ապամոնտաժել են եւ ցենց բաց թողե, որը որ շատ խիստ վտանգավոր, անվտանգության կանոններ որևիցե ձևով չի պահպանվի, այսինքն հոսանքալարերը նույնպես ցենց կտրած թափած են։ Օրերս իդեպ ոստիկանության 6-րդ վարչության աշխատակիցները կենտրոնական ավտոկայանում ստուգումներ էին իրականացնում։ Կասկածներ կան, որ ավտոկայանի էլեկտրականությունն ապօրինի կերպով օգտագործվել է այլ ընկերությունների կողմից։ Միայն կարող եմ մանրամասը ասել, որ նույն է սենյակների հոսանքը նույնպես եղել է ապօրինի քաշած, այսինքն որևիցե հոսանքի գումար որևիցե հաշվիչ չի էլ դետերված։ Ազատության հարցին, ինչով են պայմանավորել իրենց առարկա ընկերության ներկայացուցիչները, Արտաշես Ջիլավյանը պատասխանեց, որ տարածքում բանվորներն են եղել, ընկերության ներկայացուցիչների հետ իրենց չի հաջողվել կապ հաստատել։ Ազատությունը ևս այսօր ամբողջ օրը փորձել է կապ հաստատել Ռուբեն Կոստանյանի ներկայացուցիչների հետ, մեր նկարանոխում անգամ նրան պատկանող առանձնատուն է գնացել, թեպետ տանը մարդ կար, մեր զանգերն այդպես էլ անպատասխան մնացին։ Թեև բարձրացված աղմուկին ոստիկանությունից ազատությանը փոխանցեցին գույքի վնասման մասին, ահազանգ չեն ստացել։